Կառավարության նիստի ձեր հայտարարությունը ֆեյքերի թեմայով բուրըն արձագանքների տեղիք տվել։ Ինչի ժողովուրդ ջան։ Եվ ձեր ընդդիմախոսներն ասում են, դա հնարավոր է մամուլի վրա ճնշումների գործարքում։ Հիմա դուք այսքան մամուլի ներկայացուցիչ եք։ Ձեր վրա որևէ ճնշման բան զգում եք, զգացել եք կամ մտածում եք, որ կզգա, հա, այսքան դու ձեզնից որևէ մեկը մտածում է, որ Հայաստանում մամուլի նկատմամբ ճնշում կարող է լինի։ Հա, կա տենց մարդ, որ մտածում է, որ Հայաստանում, այս Հայաստանում, այնտեղ որտեղ ես վարչապետ եմ, կարող մամուլի նկատմամբ ճնշում լինի։ Անկեղծ ասեք, մտածում եք թե չէ։ Ինչպես եք պատկերացնում կարգավորումը։ Ես ֆեյքերի հետ կապված, ես իրավական հարկ չենք ունենք, չէ, ժողովուրդ ջան, ֆեյքերի մասին խոսքը եղելա բռնություն, ատելություն, ազգամիչան ատելություն քարոզող, որը մեր օրենսդրությամբ նախատեսվածա, որ ձեզնից ոչ մեկ էլ չի վիճարկում։ Բա մեր հանրահավաքի օրը, մեր բանով, դուխով, բանով, վերնագրով, մեր սիմվոլներով, այդպես ասում եմ, դանակները վերցրեք հանրապետականներին, բան արեք, սպանեք։ Հիմա եթե այդ օրը մի հոգու հանրապետականի մեկը մի հատ դանակով քերծեր, մենք կարայինք որևէ մեկին ապացուցենք, որ այդ մենք չենք կազմակերպել, հա։ Բայց ի՞նչ, թողենք անարձագանք, մեկ, երկու, երրորդ անգամ արդեն կարող է այդ բանը տեղի ունենա, չէ՞։